Sakçıdır. Zangi hedef kozları ya da hayvan orada kenar kuşandı. Dilavabanı. Պարոն Խաչատրյան, անոթևաններին ձմռանը ծրտից փրկելու համար դուք ինչ ծրագրեր եք իրականացնում։ Պետությունը գնաց նրան, որ 4 գյուղի անոթևանների կացարանը միացավ մեզ եւ դարձավ մեկ ընդհանուր կացարան, որի հնարավորությունները ավելի շատ են եւ ձմռան ընթացքում հիմնականում մենք ունենք ավելի շատ հնարավորություններ, եթե պետությունը համաֆինանսավորում է մի փոքր ավելացնել, մենք ավելի շատ մարդ կպահենք։ Ներկայումս մենք պահում ենք 100 անոթևաններ եւ մեր մոտ, քանի որ անոթևանների այս ծրագիրը պետության կողմից ժամանակավոր է, այսինքն նրանք 3 ամիս են այստեղ մնում, չնայած կան այնպիսի մարդիկ, որ ապրում են ավելի երկար, նույնիսկ 1 տարով եւ ավելին, որտեվ դա կախված է ոչ թե մեզանից կամ պետությունից, խնդիրներ կան կախված են այլ ազգաներից, մարդը կամ Ռուսաստանի քաղաքացի է, բայց ազգանունով հայ է, անվանումով եկել է Հայաստան, ազնագիրը կորցրել է, անոթևան է, ոչ կարողանում է վերադառնալ Ռուսաստան, ոչ կարողանում է այստեղի քաղաքացիություն ստանալ, անձը հաստատող փաստաթուղթ չկա։ Իսկ 100 տեղը արդյոք բավական է բոլորին այսպես սպասել։ Ես չէի ասի 100 տեղը բավական է, որտեվ Երևան քաղաքում միայն 100-ը դեռ քիչություն է անում, իսկ ամբողջ հանրապետությունում մենք հիմա այստեղ ունենք եւ Գյումրիից, եւ Վանաձորից, եւ Գավառից, տարբեր մարզերից ունենք բնակիչներ, որոնք անոթևանի կարգավիճակում են եղել։ Մեր գերխնդիրը միայն նա է, որ հաշտեցնենք ընտանիքի հետ։ Փողոցում հայտնվելու համար հիմնական պատճառը որն է եւ որացիք հաշտեցնել, նման դեպքեր շատ են լինում։ Այո, մեր փողոցում հիմնական հայտնվելը դա սոցիալական խնդիրներն է մարդկանց, որ ընտանիքում չկա բավարարվածություն սոցիալական պահանջների իրենց ընտանիքի, բյուջեն այնքան քիչ է, որ կամ ամուսինը չի աշխատում, կամ ամուսինը եթե չի աշխատում, իրեն տալիս է խմիչքին, տանը վիճաբանություններ է լինում ամուսիններով, կամ բաժանվում են, կամ տղան չի պահում ծնողին, շպրտում են փողոց, կամ ինչ-որ վարկ են վերցրել, չեն կարողանում այդ վարկը փակել, տուն են վաճառում, մնում են փողոցում, այսպիսի խնդիրներ են հիմնականում, պատճառները դրանք են։ Ձմռանը պահանջարկը ինչքանով է ավելը։ Ձմռանը ես կասեի մոտավորապես 30-40%-ով պահանջարկ ավելի շատ է ավելանում, որտեղ շատ մարդիկ ձմռանը չունենալով աշխատանք, ամրանելի փողոցներում մնում են մի կերպ, ձմռանը արդեն շատ են հայտնվում փողոցում, որտեղ ցրտահարվում են, հիվանդանոցները բավականին շատ լիքն է լինում, օրինակ անցած տարի արիվասների կենտրոնում հանրապետական հիվանդանոցում բավականին ցրտահարված մարդիկ էին հայտնվել, բավականին մարդկանց ամպուտացրեցին ոտքերը ցրտահարությունից, գիտեք, գանգրենալեր են սկսում, եւ այդ մարդկանց մենք տեղափոխեցինք այստեղ, հիմա մեր մոտ կան 3 այդպիսին 2 ոտքերից ամպուտացված։ Եթե պետությունը ավելացնի այդ ծախսերը, թեկուզ քաղաքապետանը ավելացնի, մենք ավելի շատ մարդ կպահենք։